հրաշքների Աստուած, հրաշագործ Տէր, երկնաւոր Հայր, այսօր եւ ամէն օր աղօթքս է, որ օրհնես հայ ազգս։ Տէր, ապաշխարութիւն տուր ամէն մի հային, լինի հայաստանցի, թէ օտարերկրացի։ Խնդրում եմ քեզ, Սուրբ Հոգի Աստուած, Յարուցեալ Որդի Սուրբ Յիսուս Քրիստոս, իմ Տիրոջ ու իմ Փրկչի անունով եմ խնդրում։ Ամէն։ Եւ ամէն առաւօտ իմ առաջին գործը Աստծուն աղաչանք անելն է, որ այդ տուեալ օրն էլ նրանով անցնի, նրա օրհնութեամբ անցնի, թէ իմ եւ թէ իւրաքանչիւր հայի կեանքում Աստուած լինի առաջին տեղում։ Ես իմ առաւօտը նրանով եմ սկսում եւ այնուհետեւ հոգում եմ իմ մարմնաւոր կարիքները։ Այդպէս եմ ճիշտ հասկացել։ Նախ հոգին, հետո մարմինը, որովհետեւ մարմինը առանց հոգու ոչ մի բան է, անշնչութիւն է ուղղակի, բայց հոգին մարմինը ապրեցնողն է։ Տէրը թող օրհնի ամէն մէկիս հոգով, սրտով, մտքով, շնչով եւ մարմնով։ Ամէն, ամէն եւ ամէն։